գերի բառը, ինչքան հաճախ է հայրենիքի դավաճան եւ ընդհանրապես ամենա ցածրակարգ արարքի գնահատական եւ նաեւ պատժվում։ Սա հանրային դատապարտման չի գնացել։ Հասկանալի է, որ ամեն մի գերու ընտանիքի համար դա մեծագույն ողբերգություն է եղել։ Ընդհանրապես գերիների խնդրի վերաբերյալ մեր հասարակության վերաբերմունքը շատ ցավոտ է, շատ սրտացավ է։ Գերին նույն զինվորն է, որին մենք աստվածացնում ենք, գլխավոր հերոսն է Մարտի դաշտում, նրա կյանքի կորուստը զոհաբերությունը ամենաբարձր մակարդակի եւ մենք խնկարկում ենք։ Քաղաքացին չի կարող ճիշտ որոշում կայացնել եւ պետք է իշխանությունը նրա փոխարեն ճիշտ որոշում կայացնի։ Դա որքանով ազդեց հենց մեր ինքնագնահատականի վրա։ Մենք ընտրում ենք մարդու։ Մենք ընտրում ենք լիդերի մինչև հիմա։ Հիմա կա մարդու կամքը, ես կարծում եմ։ Այո, բայց այդ մարդու կամքի համար ընտրությունը դրված է վատի ու վատագույնի միջև։ Ուրիշ հարց իսկապես ձեր կամքով եղավ, հիմա սա լավ է։ Չէ, լավ չէ։ Ինչը ինչի հետ ենք համեմատում։ Ինչն էր լավը, ո՞րն էր լավը, ո՞րն էր մեր երեկվա լավը։ Լավ արներ, որ պատերազմ չկար։ Ես հիմա չէի ուզենա այստեղ քննարկել պատերազմ չլինելու խնդիրը, չկար, որովհետև թե չկար, քանի դեռ իշխանության վարկը ձևավորում է հասարակության վարկը, ոչ թե հակառակը։ Արցախյան պատերազմից վերադարձողների նկատմամբ վերաբերմունքը կան հատուկ կառույցներ, գեներալների կողմից գլխավորվող, պատվավոր, շքանշաններ եւ այլն, եւ կա ահռելի մարդկանց թիվ, որոնք պատերազմից վերադառնալուց հետո աշման դամ եւ այլն ամենաթշվառ գույցան եւ այն մատնուած եւ ինչ պաշտոնական մարմին մոտ գնում են, շատ հաճախ լսում մարդն ասում է, պնդում է, ես պատերազմի եմ մասնակցել, չմասնակցեիր պատերազմին։ Ոչ մի իշխանություն չի կարևորել ուղղակի մարդուն, հասարակության անդամին արժևորել։ Դարձյալ թիմը հասարակությունից անջատ մի բան է եւ հասարակությունը ընտրազանգված է։ Նախ ինքներս հասկանանք ինչ ենք ուզում եւ այդ ինչ ենք ուզումը պիտի հստակ ձևակերպվի, թե ինչպես ենք ուզում։ Մենք ուզում ենք, որ իմ մարդը լինի այնտեղ, որը իմ խնդիրը կլուծի։ Շատ հեշտ մարդիկ թողնում գնում են, քանի որ չգիտեն, թե ինչու մնալ։ Կյանքը ժամանակավոր է, կարող ես այլ երկրում կուշտ լինել կամ հանգիստ լինել, ապահով լինել, բայց ամեն դեպքում շատ հետաքրքիր գուցե առավելություն է, արկած է, չգիտեմ, կյանքը ապրել միտեղ, որտեղ գուցե քեզ վտանգի ես ենթարկում, բայց քո վտանգի ենթարկելու գինը պետությունն է, պետականությունն է, այսինքն քո տեսակի շարունակությունն է տվյալ հողի, տվյալ տարածքի վրա։ Մեզնից յուրաքանչյուրն է մեր երկրի ամեն մարդը, հացթուխն է, խանութպանն է, եւ բոլորս միասին պիտի դա անենք, եթե իշխանություն է ինքը դա չարեց, չզգաց, չգիտակցեց, իմ կարծիքով հանրային այդպիսի արժեք չի ձևավորվելու։